Հայկական բարեգործական ընդհանուր միության երաշտական Հայաստան ծրագրի մասնակիցների գալա համերգն է։ Սփյուռքահայ երիտասարդները 3 շաբաթ վարպետության դասեր են առել ու հմտացել կոնսերվատորիայի անվանի պրոֆեսորների մոտ։ 7 երկրից ժամանած 12 մասնակիցները հանդիսատեսի դատին ներկայացնում են այս ընթացքում սովորածը։ Բոլոր մասնակիցները այստեղ են ծանոթացել հայկական երաշխիքին, մեծամասամբ չեն նվակել հայկական երաշխություն եւ հսկայական կորձ են արել 3 շաբաթվա մեջ։ Երաշտական Հայաստան ծրագրի մասնակիցների շատերը Կոմիտասի Կամալ Արամ Խաչատրյանի մասին ինչ որ բան լսել էին, բայց երբեք նրա ստեղծագործություններից չէին կատարել։ 3 շաբաթ հայրենիքում անցկացնելով բաց թողումը լրացվել է։ Ուսումնասիրել են հայկական մշակույթը, երաշտությունը, ժողովրդական գործիքներն ու շփվել երաշտասեր հայրենակիցների հետ։ Մեր գիտահարահարներից մեկը առաջին դասից հետո, երբ խոսեցինք, քննարկում էինք, թե ինչպես անցավ, ինքը մի բան ասեց, այս 40 րոպեն փոխեց այն ամենը, ինչ ես գիտեի երաշխության մասին։ Արդեն 3 տարի հայկական բարեգործական ընդհանուր միությունն իրականացնում է երաշտական Հայաստան ծրագիրը։ Տարեց տարի մասնակիցների թիվն ավելանում է։ Սփյուռքահայ երիտասարդները հայրենիք են գալիս սիրով ու հետաքրքրությամբ, վստահեցնում են ծրագրի պատասխանատուները։ Այս ծրագիրը նաև հանդեսացել է իր շատ որպես յուրօրինակ ներգաղթի միջոց։ Արդեն 3 տարվա ընթացքում 7 մասնակիցներ մնացել են եւ տեղափոխվել են Հայաստան։ Ծրագրից գոհ են նաև մասնակիցները Ալիկ Ջեբեջյանը, ֆլեյտահար է։ Ասում է, ծրագիրը նպաստում է հայկական մշակույթն ու երաժշտությունն ուսումնասիրելուն։ Ոչ թե միայն մյուզիկը միշտ անելը, բայց իմ պատմությունները կստանամ, որ ինչպես է Հայաստանը, մյուզիկը Հայաստանի մեջ։ Հրաժեշտի համերգից հետո սփյուռքահայ երիտասարդները կհավաքեն ճամպրուկները։ Ավարտվեց ևս 1 երաժշտական Հայաստան նախագիծ։ Ծրագրի պատասխանատուներն էլ մտածում են եկող տարվա մասին։ Համոզված են, թվով 4 ծրագիրը ավելի շատ երիտասարդներ կբերի Հայաստան։ Այդա Կարապետյան, Արմեն Շահոյան, ArmNews։